Ողջույններ ձեզ, բարի լույս ձեզ, չի պլանավորել լայվ, սովաբար երեկոներ եմ անում, որպեսի ամփոփեմ, բայց ինչպիսին հայվանի կատարած հիմարություններն են, այնպիսին էլ լայվերի հաճախականությունն է, այնպես որ այսօր եւս չհիասթափեցրեց, չկերտավոր, որովհետեւ առավոտվանից սկսած կատարվում է իր արտակարգ իրադրություն կոչվածի անկալման տրամաբանության եզրույթի շրջանակներում որոշակի գործողություններ, որոնցից ամենևին առողջապահական անվտանգության առաջնայնության հոտ չի գալիս, բարի լույս ձեզ, այլ զգացվում է, որ հոգեվարքի մեջ գտնվող դիկտատորը, որը պետքա բոլոր օրենքների համաձայն ժողովրդավարական պետությունների մինչև հիմա հրաժարականը տված ռադիկաշած լիներ, իր հիմար ազգային ժողովով հանդերձ չի կարելի իրանց մասին առհասարակ հարգանքով խոսել, որովհետև չկա այդպիսի պետություն, որտեղ կորոնավիրուսի համավարակի պարտադրած արտակարգ իրադրությունը օգտագործվել է ընդդիմախոսներ, ընդդիմություն, այսպես նեղելու, ճնշելու համար, քաղաքական հաշվեհարդար, քաղաքական թիմի խնդիրներ լուծելու համար չկա այդպիսի օրակարգ։ Եվ եթե նույնիսկ երկրներ եղել են, որոնք հայտարարել են, որ սա պատերազմ է, այդ պատերազմը ուղղված չի քաղաքացիների դեմ, պատերազմում այդ թշնամին կորոնավիրուսն է եւ ոչ թե մեր հայրենակիցները։ Եվ ես առավոտյան արթնացա նախ եւ առաջ առաջին նորությունը, որ եղավ դա Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի Ադրբեջանում, ուրեմն հանդիպումն է Ղարաբաղի ադրբեջանական համայնք կոչվածի ղեկավարի եւ ամբողջ պատվիրակության հետ, մի այսպես ցնցող մեծ այսպես լուսանկարով, դա առաջին նեգատիվն էր, կրկնեմ, որ Ադրբեջանն էլ Իրանի Իսլամական Հանրապետությունն էլ կորոնավիրուսի ճգնաժամի մեջ են, բայց դա իրենց չի ձերբազատում համապատասխան գեոքաղաքական իրենց շահերով զբաղվելու խնդրից։ Մեր երկրում ես առաջինը տեսա, որ Սպիտակ քաղաքում մի կնոջ շատ բռնի ուժով ոստիկանները բերման են ենթարկում, կարծեմ դիմակ չի կրելու համար եւ կադրերը ահավոր են, պարզվեց, որ այդ կինը 2018-ին փողոց է փակել, նա Թավշյա իշխանություններից երևի շատ մեծ երազանքներ եւ կախարդական փայտիկի հրաշքներ է սпасելիս եղել, եւ ես 2 տարի արդեն կրկնում եմ, չկան կախարդական փայտիկներ, ժողովրդավարությունը չի ենթադրում կախարդական փայտիկ եւ սրբեր եւ փրկիչներ եւ Հիսուսներ եւ երագույնի դրոշով նվիրված գուլպաներ այլ երկրների ղեկավարներին գեոքաղաքական համապատասխան գործողություններով չզբաղվել, չկա այդպիսի բան։ Այս հիմարի աննախադեպը, այս հիմարի հեղափոխությունը չի ընդունվում որևէ երկրի կողմից, անցել է այդ ժամանակաշրջանը, դա մոդայիկ էր 80-ականների վերջին, 90-ականների սկզբին, այդ հիմար տխմար, այդ հեղափոխությունները գունավոր հիմարություններով հանդերձ, եւ դա շատ համահունչ է ավելի սովորաբար լինում, երբ որ ԱՄՆ-ում իշխում է դեմոկրատների կառավարությունը, դա իրենց խոսելու ձևն է, գեոքաղաքական խնդիրները լուծել, գունավոր հեղափոխության տրոյական ձիեր ներդնելով տարբեր երկրներ։ Ժողովրդավարությունը կառուցվում է մեր հողի վրա, մեր միջոցներով, մեր ընկալումներով եւ մեր հայ հասարակությունը տարածաշրջանում երևի թե ամենափայլուն եւ ճշգրիտ ընկալումը ունի, ինչ ասել է ժողովրդավարություն, հավասարություն եւ արդարություն։ Եվ մենք դա ապացուցել ենք 2 հաղթանակներով, մենք դա ապացուցել ենք երկրաշարժից, վերականգնվելով մենք դա ապացուցել ենք ադրբեջանական բոլոր պարակտողական եւ թուրքական բոլոր պարակտողական քաղաքականությունները շրջանցելով Սփյուռք, Հայաստան, Արցախ միասնականությամբ։ Որևէ դրսի օրակարգ, որը եկավ եւ ձեր ուղեղը լված, չի ծառայելու ձեր շահերին։ Ցանկացած սպիտակցի կնոջ, չգիտեմ, մեջմիածնցի կնոջ կամ գյումրեցի եւ այլն եւ այլն։ Դա մեր անկալման պետք է լինի, չնայած մեր բոլոր դժվարություններին։ Այդ իսկ պատճառով ես աբսուրդ եմ համարում հիմարության գերագույն աստիճանի դեբիլիզմ, այսպես ուղղակի բառեր չեմ կարողանում գտնել եւ դուք եւս բառեր չպետք է գտնեք, որովհետեւ իրավագիտակից ժողովրդավար պետության մեջ, իրավական պետության մեջ ապրել ցանկացող քաղաքացին չի կարող հանդուրժել, որպեսզի արտակարգ դրությունը օգտագործվի ձեր խաղաղ ցույցեր կազմակերպելու իրավունքը սահմանափակելու, արգելափակելու նպատակով։ Այս պատճառաբանությամբ է ձեր Թավշյա ոչիլի հիմարի հեյվանի նախաձեռնությունը առայն, որպեսզի ազգային ժողովի առջև
Արտակարգ դրության առողջապահական առումով բոլոր կանոնները հարգող եւ այդ կանոնների համաձայն ցույց անցկացնող իրավապաշտպաններին բերման ենթարկեն եւ տանեն Արաբկիրի բաժանմունք ոստիկանության։ Ես չգիտեմ ինչ բառեր գտնեմ ձեզ։ Բոլոր եվրոպամետները որ փողոց եք փակել եւ սիրում եք խոսել ՆԱՏՕ-ի եւ Եվրոպայի ինչ որ թավշյա երազներից եւ հիմարություններից։ Որևէ երկրում դուք նման բան տեսել եք։ Այդ հիմարի ձեռքին ներկադրությամբ առնվազն 300 մահեր են։ Այդ հիմարի ձեռքում առողջապահության կառավարման համակարգը ամբողջովին արգելափակման մեջ է, որովհետև նա ինքն իրեն նշանակել է ամենաաննախադեպ, չգիտեմ ինչը, գլխացավանքը կարելի է ասել հայ ազգի ամբողջ պատմության ընթացքում, եւ անընդհատ ինքն իրեն նետում է առաջին էջ, շապիկի վրա, դեղին մամլո իր այդպես բանով մոլուցքով, իր սենսացիոնալիզմի մոլուցքով, որպեսի նույնիսկ կորոնավիրուսը վերագրի իրեն, որ ինքը արեց, ինքը դրեց, ինքը չգիտեմ ինչ, հետապնդումները հայտարարում մարդկանց հանդեպ, ովքեր ասում են կորոնավիրուս չկա, իրանց պետք է օպերատիվ մեթոդներով բերման ենթարկեն, ես գտնում եմ, որ ամենաօպերատիվ մեթոդներով, ամենաբերման պետք է ամենաենթարկել, հենց Նիկոլ Փաշինյանին, իր պարետի եւ իր առողջապահության նախարարի ուղեկցությամբ այս բոլորին պետքա բերման ենթարկեն ոչ թե այն իրավապաշտպաններին, որոնք իսկապես ճիշտ խնդիր են բարձրացնում ազգային ժողովի առջև այսօր, որ քաղաքացիների խաղաղ ցույցերի իրավունքը նա իրավունք չունի սահմանափակելու, որտեվ երեք այդ հիմար ոչիլ հեյվանը երկարաձգել է արտակարգ իրադրությունը զուտ իր քաղաքական թիմի շահերին ծառայեցնելու համար եւ իր հիմանդ եւ հիվանդ, որ միշտ կորա գալիս առաջին ճակրան, աթոռին, իշխանական աթոռին սոսնձած պահելու համար եւս մեկ ամիս ձգձգի, որ մենք ավելի շատ տեսնենք նկարներ, ինչպես են օտար երկրների դեսպանները, առավել մեր դաշնակից պետությունների դեսպանները հանդիպում Ղարաբաղի ադրբեջանական համայն կոչված ընտրյալ ներկայացուցիչ Գրողու Սևցավի հետ եւ մենք բոլոր ճակատներից ունենանք նահանջներ։ Այդ նահանջները այսօր արտաքաղաքականը դուք հրաժարվում եք ընդունելու, գեոքաղաքականը հրաժարվում եք հասկանալու։ Գեոքաղաքական 2 տարվա վերլուծություններս ինչ որ տեն շեյր չեք անում, չգիտեմ ինչ, երբ որ ասես դուս եմ գալիս քլնգում եմ շեյր եք անում իբրև թե ձեր արևին իմ վրա խնդակ։ Ես չգիտեմ խնդալու բանա 300 մահ ունենալը։ Ձերքը թափ տալու ու անտարբեր անցնելու բանա 300 մահը։ Is that okay? Դուք հասկանում եք, որ նպատակաուղղված ձևով ըստ հավուր պատշաճի թեստավորումներ չեն անցկացնում, որ դուք չիմանաք իրական հիվանդների քանակը երկրում։ Որ հիմա դուք լուրեր եք լսում, որ ամբողջ ընտանիքներ վարակված են կորոնավիրուսով եւ հենց հիմա զոմբի ֆաբրիկաները փող են ստանում, ֆեյքերը, որ գան իմ լայվի տակ սմայլիկ դնեն։ Դուք սմայլիկ ու ջղայնիկով պետություն եք ուզում կառավարեք։ Սա պետություն կառավարելու ձև է։ Դուք հանդուրժում եք, որ իրավապաշտպաններ, որոնք ի տարբերություն դանչիկի ու սորոսականների ու խառդ յախքերի դրսից գումարներ չեն ստանում, երկիր չեն քանդում, թուրքերին չեն ներում, մեր հայրենական հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները ցույցեր կազմակերպելու ակցիաներ անցկացնելու իրավունքից պետքա զրկվեն, որովհետև հիմար անասունը հերիք չի մահերը ձեռքին է, դեռ ուզում է շարնել քցի ժողովրդի վրա, նախկինների վրա, դեռ հետնել ուզում է Ադրբեջանին զիջումներ կատարի այս ընթացքում, որ այդ հիմար անասունը մնա իշխանության միջև բոլորը հիվանդանաք։ Դուք լրիվ եք ձեր խելքը հացի հետ կերել, թավիշա դարձել, ձեր ուղեղի բջիջներ էլ մոխրագույն չեն, թավշագույն սպիտակ են, բան չեք տենում, ապշած եք, չեք կարողանում թացը չորից տարբերել, չեք տեսնում, որ գաղափարախոսություն չունեցող, իզմեր չունեցող քաղաքական ուժը իրականում իրականացնում է այլ երկրների իզմը, ձեր առողջության հաշվին բարի բուն իմաստով ձեր կյանքի վրա է դրված այդ ստավկան սրանց այս հիմարների իշխանության մնալու։ Դուք չեք հասկանում, որ սա համակարգային մեծ թյուրիմացություններ կազմակերպված մեր ազգի դեմ եւ սրանք այդ դավադրության գործընկերներն են մեր երկրի ներսում։ Իրանից հենց Նիկոլից ամենամեծ դավադիր ուժ մեր երկրում չկա։ Նիկոլից ավել օտարերկրյա գործակալ մեր երկրում չկա։ Իրանից դավաճան հայվան մեր երկրում չկա։ Իրանից հիմար տխմար անասուն, որը այն ժամանակ, երբ որ պետք է Իտալիայից թռիչքները ամբողջովին փակեր եւ ինքնամեկուսացներ բոլոր մարդկանց, ինքը դուրս էր եկել ասում էր «Էտում շուննա»։ Իր առողջապահության նախարարը խնդում էր, ասում էր ինքը իր երեխեքին դպրոց կուղարկի, դե այսօր ուղարկի դպրոց, որ դիմակը ոչ մի հարց չի լուծում, որ հեսը ինքը կվարակի մնացածին, ինքը հենց նոր Հարավային Կորեայից է եկել, երևի սուշիից այտենց զղկտվել էր, այտենց ընկել էր մեյդան։ Մենակ գնացել էր սուշի ուտելու կամ գրողու սևցավ անելու։
Այս անլրջությունը, որ դուք թույլատրել եք ձեզ իշխի, հետո գալու եք ու ասեք, որ նախկիններն են մեղավոր, Ռուսաստանն էր մեղավոր, հիմա Իրանն է մեղավոր, որ իր դեսպանը Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչի հետ է հանդիպում, թե դուք, որ այս անասունին ձայն եք տվել։ Ընդ որում, ընդհանուր ընտրելու իրավունք ունեցող ձայների, իրավունք ունեցող քաղաքացիների 40%-ի մեջի 63%-ն եք դուք։ Դուք եք մեղավոր, այն մնացած ձեր հայրենակիցները մեղավոր չեն, ով որ այս հիմարին ձեն ա տվել, հենց հիմա հելեք գնացեք Արաբկիրի ոստիկանության բաժանմունքի մոտ կանգնեք, որ խելքը գլխին պրոֆեսիոնալ մասնագետ գործից հասկացող իրավաբանները չենթարկվեն բերման, որտեվ իրանք ձեր ցույցեր կազմակերպելու իրավունքն են կազմակերպում, հա, դրան դա են պաշտպանում, որտեվ դուք այս արտակարգ իրադրության ժամանակ ընկնելու եք տանը վերընկնեք, ոչ մի բան չկա, տուրիզմ չկա, որևէ տնտեսական գործունեություն երկրում չի կատարվում, ներդրումները վաղուց էին կմորթել, այն ժամանակ լայվ էի անում, խնդում էիք, ասում էի ներդրումներ չկան, որտեվ ինքը կապիտալի հետ խոսելու, գործարանների հետ խոսելու շնորհք չունի, եւ նաեւ պարտադրում է, որ բոլոր գործարարները, որոնք դաշնակցության, ԲՀԿ-ի, ՀՀԿ-ի հետ համագործակցելով են ներդրումներ կատարում երկրում, գան անցնան իր խուճուճ հայվան կնգա թրի տակով, իր երկու ֆոնդերի թրի տակով, որ ինքը իրավունք չունի անելու։ Եվ այդ իսկ պատճառով ճիշտ կապիտալը եւ լուրջ կապիտալը առհասարակ Հայաստանին շրջանցելու է։ Եվ մենք մեծ կորուստներ են կրելու։ Խնդում եք այն ժամանակ, հիմա ինչով եք դուք ապրելու այդ մեկ ամսվա մեջ։ Արդեն քանի ամիս է դուք ինչով եք ապրում։ Լիտվայից ու Էստոնիայից ձեզ պետքա օգնություն գա, որ դուք տներում նստեք մի կտոր հացի կարոտ մնաք։ Լևոնիզմը վերադարձել մտելա ձեր տուն, ու դուք դեռ թավիշ եք պաշտպանում, ու ինչ-որ սենց soap opera վիճակների մեջ եք ընկնում Արսեն Թորոսյանը ներողություն ասել, կարող է ձեր սիրուն աշկերի համար է ներողություն ասել։ Նա ներողություն ասել, որտեղ վաղը միսօր դատարան է նստելու, մեղմացնող հանգամանք է ուզում դա օգտագործի։ Թե բա տեսեք, ես դուս եկա ներողություն խնդրեցի։ Մանգալա է դարձել մեր գլխին, ձեր վրա էքսպերիմենտ են անում, ինչ է իշխանության մնա, ու այն զակազը ինչու համար իրան բերել են իշխանության, ինքը իրականացնի, ու հետո դառնա Գանդի ու Գորբաչով ինչ որ Նոբելյան ինչ որ մրցանակ ստանա ինչ որ խաղաղասիրության ես իմ գրողու սերցավ ինքը կամ իր կնիկը։ Գնացեք ցույցերի ոչ ոք իրավունք չունի, ձեր խաղաղ ցույցեր կազմակերպելու, ակցիաներ կազմակերպելու իրավունքը սահմանափակի, դուք նստելու եք տանը։ Սա անընդհատ թվերը կորզի, հենց հիմա, հենց այս պահի դրությամբ ինքը կորոնավիրուսի ծածկա դմփոցով է զբաղված։ Մեր ԱԱՑ-ն, մեր հետախուզական մարմինները, մեր ամբողջ անվտանգության համակարգը ստուպռի է բերված։ Ոչ թե հանուն ձեր առողջական անվտանգության, ձեր պաշտպանական անվտանգության, ձեր գեոքաղաքական շահերի անվտանգության պահպանման, այ այս հիմարի հետույքի պահպանման, իր իշխանության անվտանգության պահպանման։ Դուք տեսնում եք տարբերությունը։ Որ ձեր անվտանգությունը, ձեր այն ամենը, ինչ որ քաղաքացիների համար առաջնային խնդիր է, առաջնային չի հանդիսանում եւ միանգամայն հակադարձ բևեռ է այն առաջնայնություններից, որոնք իր համար, այսպես որպես նշաձող սահմանել է ձեր թավշը այս հիմարը, որ գիտելիքներ չունի առհասարակ, պարզագույն իրավաբանական գիտելիքներ, իրավագիտական չունի, քաղաքագիտական չունի, եւ քանի որ սերել չի տածում Հայաստանի Հանրապետության եւ իր քաղաքացիների հանդեպ, չի կարողանում նաեւ խոսքի ժամանակ այնպիսի լեզվամտածողությամբ հանդես գալիս, կարծես ուզում եք բոլորդ մահանակ, մահ գերեզ դժող, չգիտեմ ինչ, այս հիմարություններով դուք մեկին գումարած մեկ չեք սովորել առաջին դասարանում։ Դուք չեք հասկանում, որ երբ որ հակին գումարում ես, ՀՀՇ-ին գումարում ես, հակ գումարում ես ՔՊ, ստանում ես Լևոնան Նիկոլական զարազա, որը ինչ որ սենց, ոնց ասեմ, աղանդավորի պատրանքներով, ինչ որ ռոզվի տրոցկիստական երազանքներով է ապրում, ինչ որ միջազգային հեղափոխության մասին, որը աննախադեպ է եւ այլն եւ այլն։ Ձեզ դուր է գալիս, որ ձեզ խղճում է ինչ որ Լիտվա, ինչ որ Էստոնիա, ինչ որ Վրաստան։ Մենք այդքան չկանք իսկապես, այդքան մեծահարուստներ, այդքան ամբողջ սփյուռքը պատրաստ է օգնելու, դուք հասկանում եք, որ ձեր զարեհը այն անասուն է, որ Գլենդելից բերել եք։ Ես քո դեմ բան չունեմ, բայց քանի որ դու այդ իշխանության մեջ ես, այդտեղ գոմ է, ու դուք սաղդ անասուն հեյվաններ եք։ Որ ամբողջ սփյուռքին 4 ամիսը դուք չեք մոբիլիզացրել։ Ես մեռա Հունաստանի օրինակը տալով, որ երկու ամենաճանաչված ընտանիքները, Օնասիսը եւ Նիարխոս ընտանիքները հսկայական օթանավներ են ուղարկել առաջին իսկ օրերից հաշվարկված այստեղի առողջապահության նախարարությունը ներկայացրել է թե ինչպիսի ռեսուրսների ինչպիսի պակաս ունեն եկել է այդ օգնությունը որ մարդիկ մուրած կանի պես այս ազգը չընկնի սկսի վզ մուրալ ձեռքերը կոմիտասը քեզ չափալախ տայ հայվան անասուն որ դու այսօր դուս կգաս ինչ որ մարդկանց բերման ենթարկելու հրամաններ կտաս ցուցակներ կազմել կտաս ինքդ քեզ բերմանի ենթարկի հիմար կորոնավիրուսում շուննա դու էր ասում դու շունն ես այ հիմարի մեկը դու ով ես որ քեզ պետք է հարգենք 300 հոգի այդ մարդ չեն արա
Դու անունները գիտես իրանց, մարտի մեկի զոհերին, որ քո ձեռքի վրա է իրանց արյունը, դարձրել ես սես ծամոն, դարձրել ես քեզ դրոշակ, կալբաս նելիներ, բոտոքս մարինաներ, ինչ որ սեդուլ, ինչ որ սաֆարավայի, ինչ որ ախմախ անասուններ, հանե գցել ես դատարաններ Քոչարյանի դեմ էշություններ հանելու, չգիտեմ, այսինչ նայանի սաղ օրը զրպարտություններով զբաղված։ Այդ ձևով ես դու պատկերացնում, միայն այն զոհերն են քո համար ընդունելի, որոնց դու կարես քո քաղաքական օրակարգում օգտագործես, այս 300 հոգին մարդ չէին, որ խափում էր, որ ասում էր ոչ մի բան դա պարզ գրիպ է, ու հա, ես նույնիսկ ընդդիմադիրների շարքելում լինի, թե իշխանության կազմում, ով որ ձեզ հատկապես եթե բժշկական ինչ-որ գիտելիքներ ունեք, թեկուզ դիպլոմ ունենաք, բայց էպիդեմիոլոգ չեք, ով որ դուս ա եկել ասել է կորոնավիրուս չկա, այսաղ ձեզ սուտ են խոսում այս կոմ այն կոմ, կամ դիմակ մի հագեք։ Իսկապես դուք պետք է պատասխանատվության ենթարկեք, բայց առաջին պատասխանատվության ենթարկվողը երկրի թիվ 1 դեմքն է։ Դուք ոնց կարեք դուրս գայք ու հիմար կոնտեքստներով օգտագործեք, ինչա թե քաղաքականություն եք ուզում մտնեք, չի կարելի, չէ։ Այստեղ հոամեն բժիշկ չի դուս գալիս ասում է, ես բժշկական դիպլոմ ունեմ, ուրեմն կարծիք ունեմ, չէ։ Դուք պետք է էպիդեմիոլոգի կոչում ունենաք, причем անցած ճանապարհ, ինչ-որ մենեջերած ճանապարհ պետք է ունենաք։ Ոնց կարելի է քաղաքացիների անվտանգությունը դնել որպես ենթատեքստ ձեր քաղաքական շահերին, որ ճամբարից ուզում եք եղեք, ուզում եք հելեքից քննեք, ինչ-որ էշությունների մասին տարածեք։ Մարդիկ մահանում են, մարդիկ վարակվում են, չի կարելի այս ձևով վերաբերվել։ Չի կարելի ձեր ինչ-որ եսամոլական ինչա փողոց ես փակել, ինչա չգիտեմ ինչ, չտեսնես, որ սա փաստորեն իր սրտի հիվանդանոցներին է միայն իրավունք տվել, որպես իրանց վերակենդանացման բաժանմունքներում հիվանդներ ընդունեն, ու ամբողջ հիվանդանոցներ, ամբողջ վերակենդանացման բաժանմունքներ դատարկ կանգնած են եղել, որովհետև դա оказывается դրանք սևերի հիվանդանոցներ են։ Դուք հիմար եք, դուք կամիկադзе ազգ, դուք ուզում եք գնաք ինքնասպանություն գործեք, դա է ձևը։ Չեք կարողանում հասկանաք պահի լրջությունը։ Ինչ-որ գլենդելից կարտոլ քիսո, ինչ-որ չգիտեմ պենտագոնի անդո, հել ասել են դաշնակցությունը վատնա, Սերժ Էսիշնա, այնիշնա, ձեզ օբյեկտիվ ճշմարտությունը հետաքրքիր չի, ձեզ հետաքրքիր չի, որ այդ օբյեկտիվ ճշմարտության գնահատական տվողը դատաիրավական համակարգն է, որի մասին կարծիք չի կարող հայտնել ձվից նոր դուրս եկած Սորոսական արդարադատության նախարար, որի հայցը դատարանի կողմից մերժում է, որովհետև անգրագետ ձևով է կազմված։ Դուք չեք հասկանում, որ անգրագետների ձեռքը ընկածները վաղ թե ուշ ցանկացած այլ ճանապարհով իրանց կյանքով են վճարում։ Չկա այդպիսի պոպուլիստական իշխանություն, որը չի կերել հենց իր ժողովրդի միսն ու արյունը, չկա այդպիսի երբեմն ինձ գրում է Հիտլերին բան մի ասա, ինքը իր ժողովրդին տիրություններ անում, ինքը տիրություն չի արել իր ժողովրդին։ Ինքը ցնորքների մեջ ընկած, աղանդավորական ցնորքների մեջ ընկած, հենց իր ժողովրդի միսն ու արյունն է կերել։ Մի արդարացրեք գերմանացի ազգին, որ կանգնել է ու գոռացել այդ հիմարի կողքին, այդ հիմար հայտարարությունները ու իրանց մեջի ողջախոհներին, իրանց մեջի Ռուբեն Մելիքյաններին, Նարեկներին, Արթուրներին, տարե բանտարկել են, ծեծել են, ամբողջ ընտանիքների ոչնչացրել են, վառել են, ամեն ինչ արել են, ձեզ դուր է գալիս նացիստներին արդարացնելը, դուք հիմար եք։ Իմ պատին այդ կոմենտները ես սաղ ջնջում եմ, թե բա ինքը իր ազգին լավ է նայում, ինչ ազգին լավ նայել, մինչև հիմա չեն կարողանում այդ ամոթը իրաց ճակատից սրբել։ Ամբողջ աշխարհով մեկ գնացին, այդքան միլիոնավոր մարդիկ սպանեցին։ Դուք հասկանում եք, որ պոպուլիզմի ոչ մի առանցք չունի որևէ արդարացում, որ մարդկային էվոլյուցիայի մեծագույն նվաճումներից է պոպուլիզմի էջերը փակել հետ թողնելը։ Մենք պետք է էվոլյուցիոն ճանապարհով գնանք դեպի առաջնադար։ Գնանք դեպի այնպիսի պրոգրես, որտեղ մարդը մարդուն գել չի ուտում, չի հոշոտում։ Հանուն իր ընչաքաղցության, հանուն իր ինչ-որ հիմար իջևանցի խոս խանձողի ինչ-որ այսպես ամբիցիաների, ոչ ոք իրավունք չունի ձեր կյանքը դնել վտանգի գծին, սպառնալիքի տակ, օգտագործելով իր իսկ ձեր դեմ տարած հիպնոսական այս քարոզչությունը, ինչա թե ինքը մնա իշխանության ու ձեր քթի տակից Արցախի հող տանի, ու ձեր քթի տակից ձեզ տանի ինչ-որ դեպի արևմտյան, բացառապես արևմտյան արտաքաղաքական վեկտորի տնօրենության ներքո, որտեղից ոչ մի տարածաշրջանի, ոչ մի ոչ թուրքական ծագում ունեցող ազգ սաղ սալամատ տակից դուրս չի եկել երբևէ։ Ինչու չեք կարողանում ընկալեք ինչ բան է գեոքաղաքական ռեալ պոլիտիկա տարածաշրջանային, ինչու չեք ուզում հասկանաք, որ հավասարման մեջի, որ խարակտերն եք դուք X-ն եք, Y-ն եք, Z-ն եք, եւ ինչպիսի հավասարման մասին է խոսքը։
Եթե դուք տգիտության ճանապարհին գնացել եւ ամենատգետներին բերել ձեզ իշխանություն եք դարձրել, դուք ինչ իրավունքով եք հիմա կանգնելու, ինչ դեմքով եք նայելու այդ 300-ին եւ իրանց ընտանիքներին եւ այն մարդկանց, ովքեր միգուցե վարակված են, բայց քանի որ այս հիմարը ծածկադմփոցով թեստավորումը չի անցկացնում ըստ Հավուր Պաշաչի, իրանք 14 օրից 7 օրից կամ ավելի ուշ են իմանալու, որ իրանք հիվանդացած են ու դիմակը չի փրկի, բանից անցել է։ Դուք չեք կարող իր ձեռքին նորից դնել այս ղեկը, դուք չեք կարող, որտեվ ինքը արդեն իսկ ապացուցել է, որ ընդունակ չի։ Հիմարությունը դա մի բան է, որտեղ դու անում ես նույն սխալ քայլերը եւ սպասում ես այլ արդյունք։ Լևոնիզմը եւ լևոնիզմի շարունակությունը այս Նիկոլա Դեբիլիզմը, դե յուրե դե ֆակտո դեբիլի այս պահվածքը։ Ինքը не то что երկրորդ սխալն է, եթե 7 տարի կտրվածքով նայեք, չգիտեմ քանի երրորդ սխալն է, կլինի որ դուք այլևս այս ցնորքների հետևից չգնաք։ Չվախենաք իրողությանը նայել ուղիղ աչքերով ու հասկանալ, որ իրողությունը Իրանի Իսլամական Հանրապետությունը սահմանից այն կողմ, Թուրքիան է, Ադրբեջանն է, Վրաստանն է, Ռուսաստանի Դաշնությունը, որ օվկիանոսից այն կողմ օրակարգերը երբևէ չեն հանդուրժվելու այս տարածաշրջանում եւ հասկանանք, որ մենք նախ եւ առաջ խնդիր ունենք մեր տունը կարգի բերելու, մեր ձեռքերով, մեր ուժերով, մեր ընկալած ժողովրդավարությունը ոտքի կանգնեցնելու, որի նախադրյալները մենք ունենք մի 15000 գլուխ ավելի, քան ցանկացած մուսուլմանական երկիր մեզ հարևանող, ու թող իրանք չնեղանան, եթե նույնիսկ պարսիկներն են։ Մեզնից ավելի հարուստ մշակութային ժառանգություն, որում իրավագիտական ժառանգություն, դիվանագիտական ժառանգություն ով ունի, այդ ցեղասպանությունը ինչի է մեր գլխին ջարդվել, այլ ոչ մնացածների, որովհետև ամենամեծ մարտահրավերը մենք ենք, ամենամեծ քաղաքակրթական մենք ենք այդ challenge-ը։ Ես դա չեմ ասում որպես ազգայնամոլ, ես մոլեգնելու ազգայնականության խնդիր չունեմ, որովհետև իմ ժառանգությունը մշակութային եւ իմ իրավագիտակցության առումով, սահմանադրական իրավունքի առումով, մխիթար գոշից սկսված մինչեւ ինչքան մարդիկ, ինչքան անուններ ունենք, չունի մեր տարածաշրջանը նման հարստություն։ Դեպի ժողովրդավարություն, դեպի արդարություն, քրիստոնեական արժեքների իրավագիտական այսպես վերծանում չունի ուրիշ ոչ մեկ։ Հիմա մենք մեր ժառանգությանը տեր կանգնենք, թե ինչ որ տրամպիզմի, ինչ որ չգիտեմ, դեմոկրատ հանրապետականն, ինչ որ տրոցկիստներ, Դանիել Յոհաննիսյանչիկն, ինչ որ Սորոսի, ինչ որ Խարաձյախկի, ինչ որ ներկայացրած կոնցեպտներ, մենք դնենք, ասենք, որ սա է իրական ժողովրդավարությունը, մենք ոչինչ չունենք ինքներս։ Ու հանկարծ չլինի, որ մենք քննադատենք ինչ որ մարդկանց։ Ես մարդը չեմ քննադատում, ես ձեր գործունեությունն եմ քննադատում, ինչի իրավունքը 100%-ով ես ունեմ եւ խնդրում եմ, որ հասկանաք, որ դուք էլ ունեք եւ դրան պետք է տեր կանգնեք։ Դա քո անձնական տարածքն է, դա քո արժեքն է, դա քո գանձն է։ Դու չես անում քո սիրտը պատրում դնում թուրքի ձեռը, դու պետքա տեր կանգնես, չէ՞, այս անտեր երկրի առողջությանը մենք ամեն մեկս մեր տեղում պետքա տեր կանգնենք, չէ՞։ Դուք ոնց կարաք սա հանձնեք կատարյալ ակնհայտ տգետի, որը հոգեկան լուրջ խնդիրներ ունի։ Մարդը 300 մահիր ձեռքին հանգիստ դեմքով դուրս է գալիս, ինչ որ ճեպազրույցի։ Կողքից էլ դեկորատիվ մի երկու հատ բժիշկ կա սկսել կպցնել վերջերս։ Մի գնացեք, բոյկոտեք։ Բոյկոտեք, թող տգլոր ոնց կա, թող տես տգլորը մնա։ Թող մի հատ թզի տերև ծառից փոկի, այսպես կապի, այսպես կանգնի, թող ճեպազրույց անի։ Ու խոսա, որ իր իշխանությունը առաջին իսկ օրից ճիշտ արձագանք է տվել այս կրիզիսին։ Դուք չեք տեսնում։ Այն աստիճան սուտ ասի, որ սաղատ այս ստուպրի գակ, մի րոպե, այն օր իմ հարևանը մահացավ, մի րոպե այն օրը մեր հարևանին տարան հիվանդանոց, մի րոպե այն մի հարևանը ստան մեջ շնչահեղձ ա լինում, բայց վերակենդանացման բաժանմունքից չկա շտապօգնություն, որ գա իրան տանի։ Մի րոպե, ես իմ տան մեջ նստած եմ այսքան ամիս, ես չեմ կարողանում կոմունալներս վճարեմ, ես չեմ կարողանում հասկանամ այդ վարկային թեթևացումները ինչպիսի բնույթ ունեն, որովհետև երբ որ զանգում եմ բանկ, պարզվում է ես այդ կատեգորիայի մեջ չեմ ընկնում։ Ու ինձնից դեռ ստիպում են, պահանջում են, որ ես գնամ այդ վճարումը կատարեմ։ Այս բոլորը ոչ միայն վատ կառավարման ապացույցներ են, այլ միտումնավոր վատ կառավարման ապացույցներ են։ Որ մենք արդեն անցել ենք 90-ականներին եւ դրա բնական այսպես աղետներից մեկը եղել է այդ պատերազմը, այդ պատերազմին հաջորդող խայտարակ զինադատարի համաձայնությունը, ինչը շահարկել է Լևոն Տեր-Պետրոսյանը գերազանց ձևով ընթորում վերջին 20 տարիների ընթացքում գործի դնելով այս դեմագոգների մի ամբողջ ապարատի, Սարասնյակի ու այսպես կամավոր հիմունքներով իր մոտ աշխատող ճակերտավոր լրագրողների, որոնք դեղին մամլո զրպարտություններ ստեր տարածելով, հա որոշ դեպքեր ես դա չեմ ասում, որ բոլոր իշխանությունները ճիշտ են եղել, բայց ճիշտը եւ սխալից տարբերելու խնդիր Լևոնիզմը չի ունեցել։ Լևոնիզմի համար քո ամեն ինչն է սխալ։
քո ներկայացրած սիրուն դիվանագիտական ֆորմուլիրովկայով ստատուս քվոն ըստ որի Ալիևը դռներած է ծումուլացա լինում, որ ինքը այլ հնարք չունի բացի Արցախի անկախությունը ճանաչելուց։ Նրան հետաքրքիր չի դա, նրա համար դա սխալ է։ Նրա համար մենակ Նիկոլն է ճիշտ։ Ձեր Նիկոլը խորհուրդ է հարցնում Լևոնից Տեր-Պետրոսյան, թե ինչպես ձեզ կառավարի։ Դուք հասկանում եք, ինչքան տուպիցա պետք է լինի ազգը, որ դուք պատկերացնում եք, ասենք Պուտինը ինչ որ տենց Ելցինը եթե սաղլներ ոչ բարով, գնար Ելցինից խորհուրդ հարցներ կամ Գորբաչովից։ Որ Գորբաչովն է ընդունում իրան 90-ականների սխալը։ Դուք այդ ինչքան անջատված եսի ինչ եղած ազգ պետք է լինեք, որ դուք չհասկանաք, որ դուք քթից բռնած այսպես խափում են, տանում են ծով ծառավ հետ են բերում։ Բոլորդ գնացեք եւ պաշտպանեք խաղաղ ցույցեր անցկացնելու ձեր իրավունքը, որովհետեւ իրավունք չունեն, ձեզ տանը պահեն եւ միևնույն ժամանակ ձեզ սոված պահեն եւ ձեր առողջապահական անվտանգությամբ չզբաղվեն, ոչ ոք իրավունք չունի ձեր կյանքը դնել վտանգի տակ։ Եվ կանգնեք այդ իրավապաշտպանների կողքին, փոխարենը ինձ գրելու, իսկ ինչ անենք, իսկ ինչ եք առաջարկում են, որ գնում են լայվերից տակ, մանր տղամարդիկ եք գրում Երևանում ապրող, ես ինձ զարմանում եմ ձեր վրա։ Դուք ինչ եք անում։ Ինչի արաբկիրի ոստիկանության բաժանմունքի դիմաց չեք, վախենում եք։ Ինչու այլ երկրներում ցույցեր չեն եղել արտակարգ իրադրության ժամանակ։ Եթե քաղաքացին ունի ազատ շրջելու իրավունք, հարգելով արտակարգ իրադրության բոլոր պայմանները, դիմակներ, ձեռնոցներ, սոցիալական դիստանցիա, նույն Իսրայելում Թավիշի այդքան սիրած, որ շատ է ուզում տենց դեսպանատուն բացի, նույն Իսրայելում ճգնաժամային կոալիցիոն կառավարություն է ստեղծվել, որովհետև ոչ մեկ իրար միս ուտելու մեջ չի տեսնում պայծառ ապագայի որևէ օրակարգ։ Դուք չեք հասկանում, որ մենք պետք է միաբանվենք, որ սև ու սպիտակ չկա, որ չկա նախկիներ ու նորեր, չկա հին Հայաստան ու նոր Հայաստան։ Ինչքան է այդ լևոնիզմը մտել ձեր ուղեղի մեջ ու այսպես տատուիրովկա արել ապազգային կոնցեպտներ, որ դուք պատրաստ եք իրար խժռելու, ինչա թե այս հեյվան, տգետ, ասես պլինտուսի տակ լրված հավիտենապես իր IQ-ի մակարդակով իբր թե ձեզ իշխի կամ կառավարի։ Սա կառավարման ինչ փորձ ունի, որ պետք է կառավարի։ Դուք չեք ամաչում ձեզնից։ Եկա դիպլոմ ունեցող մարդիկ, եկա ուսյալ մարդիկ, եկա պոտենցիալ ունեցող երկիր։ Դուք չեք ամաչում 3 միլիոնանոց միած չինական գյուղ, կներեք էլի։ Դաժե գյուղից էլ սենց ինչ ասեմ, 20 րոպե պակաս։ Չկարողանանք մենք ինքներս իրար հետ լեզու գտնել, որ ճիշտ կառավարման համակարգով չթողնենք մեր հայրենակիցները հիվանդության, աղքատության եւ այլնի մատնվեն։ Այդ աստիճան ձեր զորբայությունը, ձեր էգոն ավելի կարևոր է։ Լուրջ եք ասում։ Դուք կարդացել եք այլ կուսակցությունների եւ այլ ընդդիմախոս ուժերի ներկայացրած ծրագրերը դեռևս մարտին կորոնավիրուսին դիմակայելու համար դուք կարդացել եք դրանք ու կառավարության ունեցած տեսլականի հետ դուք դա համեմատել եք։ Չեք արել, չէ՞, տուպը նստած եք տունը ու ասում եք Նիկոլը ճիշտ է։ Էդ է ձեր կառավարման ձևը։ Դե ուրեմն մի բողոքեք։ Ու իմ մոտ էլ մի գրեք, բա ինչ անենք։ Ձեր քաղաքացիական պարտ կկատարեք, ինչ պետք անեք, պետքա ծանոթանաք, թե ինչ է նշանակում կորոնավիրուս։ Ինչպես են դրան դիմակայում այս երկրները։ Երբ է տվյալ կառավարությունը տեղեկացված եղել կորոնավիրուսի չարիքների վտանգների մասին։ Այդ տեղեկացվածությունը ունենալով հանդերձ, ինչպիսի որոշումներ է կայացրել։ Արդյոք ժամանակին եւս դավուր պատշաճի է որոշակի միջոցառումներ ձեռնարկել, թե այդ պարտադիր ձեռնարկվելիք միջոցները զոհաբերել է հանուն իր քաղաքական ժամանակավոր ինչ-որ շահի, որտեղ սահմանադրական դատարանն էր ուզում փակել տար, որովհետև ձեր գույքն էր ուզում բռնագանձել, ապօրինի բռնագրավել։ Եվ դուք էլ հիմա պետք է հաշվարկվեք։ Ձեզնից սիրուն, եկեք սարքել եմ մի հատ կոնցենտրացիոն ճամբար, այդ թավշյա տղաներ, աղջիկները մանկամսուր ազգային ժողովի, ձեզ դրելն է նատզորշիկներ, այն նատզորշիկների ընդունած ախմախ որոշումները կայացնում են Դանիել Յոաննիսյանչիկները, որոնք չգիտես ինչու կարան ամբողջ փողոցներով, բաներով, քայլել ինչ-որ sense ռուպորները ձեռքին, մի հատ մլիցավրեկները խփած։ Հիմա ինչ Ռուբեն Մելիքյանն էլ մլիցա խփեր վրան, նոր գնար ազգային ժողովի դեմը կանգներ, հետո մլիցան պետք է լինի սև ու սպիտակ արդեն։ Վարչապետի սարտի մլիցա եւ սևերի սև սրտի մլիցա, այսքան sense գեղցիացել այս ազգը, դաժե չինական գյուղի հետ չի կարող համեմատվել, դիսցիպլինայի բան չկա առհասարակ մեր մեջ։
Գնացեք ձեր իրավունքներին տեր կանգնեք, որովհետև ոչ Ռուսաստանը ունի նման պարտականություն, ոչ Իրանը, ոչ ԱՄՆ-ը, ոչ մեկ, բայց այս նշածս բոլոր երկրները միանգամայն իրավունք ունեն, երբ որ դուք ձեր իրավունքներին տեր չեք կանգնում, իրանք տեր կկանգնեն այդ տարածքում, այդ թյուրիմացության, այդ իրավիճակին այնպես, ինչպես մաքսիմալ ծառայում է իրանց շահերին։ Ու այդտեղ ստացվում է, որ դուք չզբաղվեցիք գեոքաղաքականությամբ, բայց գեոքաղաքականությունը այնուամենայնիվ զբաղվեց ձեզնով, որովհետև այդպիսին է Պլատոնի օրենքը։ Իսկ Պլատոնը ճշտի մարդ է, Պլատոնի կարդալ է պետք, ու Պլատոն չկարդացածներին չի կարելի իշխանություն հանձնել։ Այդ է ճշմարտությունը, քաղաքագիտությունը, իրավագիտությունը, դրանք գիտություններ են, պետության կառավարում գիտությունները։ Չի կարա Կարքին Հայկո, չի կարա ինչ-որ դերասան, ինչ-որ թոկից թռած ինչ-որ էակներ, որոնք առհասարակ առնչություն չունեն, այս խորությամբ չեն տիրապետում կառավարման գործին, չեն կարա գան իշխանության ու ձեզ կախարդական փայտիկներ ու հրաշքներ բերեն։ Այդ հավասարումը այտենց չի լուծվում։ Խելքներդ գլուխներդ հավաքեք, գնացեք Արաբկիրի ոստիկանության բաժանմունքի դիմաց, կանգնեք մարդկանց կողքին, հագեք ձեր դիմակները, հագեք ձեր ձեռնոցները, ցույց տվեք ձեր իրավագիտակցության մեծագույն աստիճանը եւ այդ նույն ոստիկանությանը պարտադրեք, որ հենց հիմա կանդալի, խուճուճինել, խուճուճի մարդունել, խուճուճի սաղ ընտանիքին էլ, այդ ձեր արունը այդպես ծծելու համար, հա, ինքնանք սիրում են այդպես բառեր օգտագործել, որովհետեւ ամենաառաջին կորոնավիրուս արհամարած եւ կորոնավիրուսի մասին ապա տեղեկատվություն տարածած էակները հենց իրանք են, ինչի օրինակին հետևելով ժողովուրդը այսօր այսպես մամերձ վիճակում է։ Էսա ճիշտը։ Ճշմարտությունը էսա։ Ուրիշ ճշմարտություն ստեղ չկա։ Այսքան բան։ Ես ես մաղթում եմ լավոր ու լավը որ ես passionate եմ խոսում, սա էմոցիոնալ խոսք չի, I'm very passionate about my country։ Ես շատ մեծ սեր ունեմ իմ երկրի հանդեպ եւ ես շատ մեծ սեր ունեմ իմ երկրի օրենքների հանդեպ։ Եվ ես գտնում եմ որ օրենքներում չի խնդիրը։ Խնդիրը մարդկանց ընկալումն է այդ օրենքների եւ իրենց իրավունքների։ Արթուր Դանիելյանին ձերբակալեցին։ Աչաս հայվան անասուն։ Արթուր Դանիելյանին ինչ է ուրեմն ձերբակալում։ Այս մարդկանց ձերբակալելուց դուք բուժվելու եք։ Հենց հիմա բոլորդ գնացեք ցույցի, բոլորդ գնացեք ու միացեք, բոլորդ։ Ու եթե իրանց գլխից մաս պակասի, անասունի մեկը, դու սաղ չես մնալու, մոռացեք ձեր Կանադայի տունը։ Դու էլ կնի կտել, ես չեմ կարա սենց սիրուն խոսամ, ժողովուրդ ջան, սա չի կարելի։ Սա դիկտատորը, որը գործում է ժողովրդի շահերին դեմ, սա դիկտատորը, սա բոնապարտիկա, սա հիմար է, սա կամիկաձե հիմար անասունը։ Ու իրան պետք է հենց ինքը ինչպես մեզ հայհոյելով եկավ իշխանության, բոլորին լրացրեց հայհոյանքներով, ի տարբերություն իրենց մեր այս ասած բառերը տոչնի բռնում են։ Դու համ պրիդուրկ ես, համ դեբիլ ես, համ հայվան ես, համ անասուն ես, համ դավաճան հայվան ես։ Այս սաղ բառերը քո հակով է։ Ու ոչ մեկի մազին իրավունք չունեք կպնելու, տղաներ, մենք ձեր հետ ենք, բոլորս մենք իրանց հետ ենք։ Լավ եղեք, ուժեղ եղեք ու դուրս եկեք, ոչ ոք իրավունք չունի արտակարգ իրադրության սքեմի ներքո ձեզ բերման ենթարկի կամ մահվան դատապարտի։ Ֆիքսեք սա ու կանգնեք ձեր իրավունքներին ի պաշտպանություն։ Մերսի շատ, հաջողություն, բարի երթ մեր պայքարին, որը շարունակվելու է մինչև այս հիմարները դատարանում վեր ընկնեն ու ցմահ, ոչ մեկը դուրս չի գալու, ոչ է կնիկդ անասուն։ Մենք ձեզ ոչ մի ձևով թույլ չենք տալու։ Լևոնիզմ նո պասարան, ֆաշիզմ նո պասարան։ Ciao bella.